Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը ավարտել է հացահատիկի բերքահավաքը, պատրաստվում է աշնանային բերքահավաքին։ Միաժամանակ հիմնովին նորոգելով միջքաղաքային ճանապարհները։ Ճանապարհ կառուցելն իհարկե տարբեր նպատակներ կարող է ունենալ։ Արցախի դեպքում լայն եւ հաստ ասֆալտի շերտով այս ճանապարհները միավորում են բոլոր նպատակները։ Սա դեպի Թալիշ տանող ճանապարհն է։ Հարակից դաշտերում բնակիչները զբաղված են իրենց աշխատանքով։ Զարգացումը տեղի ունենում եւ դա շատ կարեւոր է, շարունակում են տարբեր ռազմավարական ծրագրեր, ասենք որ մենք այս վերջի 2-3 օրվա ընթացքում գրանցել ենք մի շատ կարևոր հաղթանակ։ Արցախը հիմա լրիվ ինքնաբավ է էլեկտրոէներգիա արտադրելու գործում։ Եվ արդեն մենք սկսել ենք էլեկտրոէներգիա արտահանել։ Սա մի կարևոր գործընթաց է, որը ցույց է տալիս, թե ինչպիսի ուրեմն գործընթացներ են տեղի ունենում Արցախի ներսում։ Ինչքան ուժեղ լինի մեր պետությունը, կրկնում ոչ մի ռազմական առումով, այլ նաև տնտեսապես, այնքան ավելի հուսալի է լինելու մեր ապագա։ Արցախի նախագահի մամուլի քարտուղարը ներկայացնում է պետության այլ հաջողություններ եւս։ Սրանք փաստեր են, որ ապացուցում են մեկ բան. ոչ ոք ոչինչ զիջելու մտադրություն չունի։ Արցախցիները նույնիսկ զարմանում են, որ Հայաստանի Հանրապետությունում անհանգստանում են տարածքներ զիջելու հեռանկարից։ Անհանգստանալու փոխարեն պետք է միասնական կարծիք ունենալ, երբևէ չզիջելու առումով։ Խոսել զիջումների մասին ճիշտ է, որտեղ զիջումներ չեն կարող լինել։ Հակամարտությունը կարգավորվում է փոխհամաձայնության շնորհիվ։ Եվ այստեղ զիջում բառը ճիշտ չէ, հասկանում եք, որովհետև եթե հակառակ կողմը պատրաստ է առաջարկել այնպիսի լուծումներ, որը թույլ կտա երկարատև այսպես կայունություն խաղաղություն ստեղծել տարածաշրջանում, կճանաչի Արցախի Հանրապետություն, համարժեք պետք է լինեն քայլերը։ Օրինակ, Ադրբեջանը ճանաչում է Արցախին, մենք ճանաչում ենք Ադրբեջանը, այս է համարժեք քայլը։ Մնացած բոլոր քայլերը, եթե խոսում են, ասենք, ինչ որ տարածք զիջելու գազատարի բացման դիմաց, սա լուրջ չէ, որովհետև նրանք համարժեք չեն։ Հայկական հանրությունն ու քաղաքագիտական միտքը մոռացել են կարևոր մի գործոնի մասին։ Ադրբեջանը դեռևս օկուպացված է պահում Արցախի սահմանամերձ մի քանի շրջան։ Գետաշենն ու Մարտունաշենը մեր ամենացավոտ դրվագներն են, որոնք ևս բանակցային խոհանոցում սեղանի վրա են։ Երբ որ խոսում են սահմանների մասին, տարածքների մասին, պետք է հաշվի առնենք, որ այնքան տարածքների խնդիր կա։ Կա օրինակ Մարտակերտի, Մարտունու շրջանի, Շահումյանի, Գետաշենի, Հյուսիսային Արցախի, Չարդախլուի, բազմաթիվ խնդիրներ կա այստեղ։ Եվ սա միակողմանի չէ, այստեղ էլ եմ ես տեսնում, որ մենք ինքներս կարծես թե դիտարկում ենք նման այդ տարածքային խնդիրներ միակողմանի, որ միայն Արցախի եւ Հայաստանի պարագայում, բա մեր այն տարածքները, որոնք գտնվում են Ադրբեջանում, դրանց ապագան ո՞նց է։ Այս հարցերը իհարկե միշտ մշտապես բարձրաձայնում են, այնպես տպավորություն չստեղծի, որ դրանց մասին չեն խոսում։ Բանակցությունների մասին Ադրբեջանը խոսում է միայն իրեն ձեռնտու ասպեկտով, իսկ Հայաստանը կամ չի խոսում, կամ ասում է այն, ինչ լսում է ադրբեջանական քարոշչամեքենայից։ Մադրիդի, Կազանի կամ նմանատիպ այլ սկզբունքները գլոբալ բնույթ ունեն, բայց դրանց իրականացման հնարավորությունը նույնն է, ինչ Հայաստանի Հանրապետության որևէ տարածք Ադրբեջանին հանձնելը։ Պաշտոնական Բաքուն պատրաստ չէ ճանաչել Արցախի անկախությունն ու հավասարազոր հարաբերություն հաստատել։ Դա նշանակում է, միջազգային հանրության բոլոր սկզբունքները թուղթ են Մինսկի խմբի համանախագահ գահների ստորագրությամբ, ոչ ավելին։ Նաիրի Հոխիկյան, Ալբերտ Թարոյան, Էպիկենտրոն, Արցախ։